Crystal Line, Amov Gjur, Patma Kana Hpyritz. Shtora kalem, vor zëndudecik me nëravere, gjerek që arraqora arten ajtararëqut të aratëzvec, vor nafakavneri hamar, e voçme, ka patatjaneri hamar, mi shak gjerëkërnerum, Evropa, AMN, mi shak gjerëkërnerum, anskatsveluen, մեծ խոշոր հանրահավաքներ, նաև նախատեսում է Հայաստանում իհարկե կարևոր առանցքային դերում է հայ հեղափոխական դաշնակցությունը իր դերակատարման և կազմակերպչական մեծ աշխատանքներով։ Երեք է, չէ՞, կարծեմ արդեն տարածվեցի սոցցանցերում փակված, հանված մեր նախագահների, հրամանատարների նկարները։ Ինչ տպավորություն ստացաք այդ ամենից նախ։ Տեսեք, ուրեմն Եվրոպայի 50 երկրներում հայկական կազմակերպությունները, հայկական կազմակերպությունների միասնական ջանքերով տեղի են ունենալու հանրահավաքներ, բողոքի գործողություններ, Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության հետ կապված, ովքեր գտնվում են Բաքվի բանտերում, որտեղ միջազգային քաղաքական Ասիաներին միջազգային հանրությանը իրազեկվելու է տեղեկացվելու է Ադրբեջանի կողմից տարվող իրականացվող այդ քաղաքականության մասին։ Բացի այդ, մեր հայդատի գրասենյակները բազմաթիվ աշխատանքներ են տանում այդ ուղղությամբ, տարբեր իրավապաշտպան կազմակերպություններ, իրավաբանների հետ աշխատանքներ, դեսպանների ու այլ միջազգային իրավունքի տարբեր մասնագետների հետ աշխատում են, հանդիպումներ, քննարկումներ, խնդրի ներկայացում, փորձում են տարբեր ուղություններով ու ճանապարհներով ճնշում գործադրել Ադրբեջանի վրա, բայց այդ ամեն ինչը իրականում իր արդյունավետությամբ չի կարող փոխարինել պետական մակարդակով ու պետության գործողություններին, որը բացակայում է ամեն ինչի մեջ։ Պետությունը ու արտաքին գործերի նախարարությունը, գիտեք, բարձի թողի անտերությանը մատնել մեր Արցախի ու ոչ միայն Արցախի, այլ Բաքվի բանտերում գտնվող հայ ռազմագերիներին ու ռազմաքաղաքական ղեկավարությանը, բայց դա չի նշանակում, որ մենք ձեռքներս ցալած պետք է նստենք, դաշնակցությունը իր հայդատի գրասենյակներով ու իր բոլոր հնարավոր միջոցներով իր ձեռքի տակ եղած պայքարում է, փորձում է պայքարել, բարձրաձայնել, ճանապարհներ ելքել, փնտրել մեր հայրենակիցների ոտնահարվող իրավունքները բարձրաձայնելու, կանխելու և մեր հայրենակիցներին հայրենիք վերադարձնելու ուղղությամբ։ Դուք տեսաք նաև այդ արձագանքները, որ այսպես թիրախավորված հարցակներ, ինչ կասեք, որ շատ վատ բացասական հայտարարություններ նախագահների հետ կապված։ Ովքեր են հարցերում և շատ կոնկրետ ուղղված մարդիկ, շատ կոնկրետ։ Դե տեսեք, ինչ ոս մեկնաբանեմ կամ որպես ինչ մեկնաբանեմ, այս պահին այդ մարդկանց վրա Արցախի նախագահները ու ռազմաքաղաքական ղեկավարությունը, ովքեր որ գտնում են Բաքվի բանտերում, հալածվում են քաղաքական ու ոչ միայն քաղաքական, այլ մնացած բոլոր միջոցներով ադրբեջանցիների կողմից և Հայաստանում ԿՊ-ի հովանավորության տակ գործող որոշ այսպես կոչված չակերտավոր քաղաքական գործիչների կամ դեմքերի կողմից։ Հիմա դրանց ոնց մեկնաբանեմ, հասարակությունը պետք է իր գնահատականը տա, այս մարդիկ հարվածներ են ստանում ու հալացվում են ԿՊ-ի արբանյակների և Ադրբեջանի կողմից, նրանց գործողությունները նույնական են, միևնույն թիրախին են ուղված ու բնականաբար պարզ է արդեն, թե ինչ կարելի է ենթադրել կամ ինչ մեկնաբանել, թշնամական է։ Արձագանք ստացել եք այլ ուժերից, ես աջակցել եմ, մասնակցել եմ։ Սփյուռքում տեղի ունեցող այդ ակցիաները կազմակերպվում են համահայկական տարբեր կազմակերպությունների, մի շարք կազմակերպությունների համատեղ ջանքերով, որի առանցքում իհարկե գիտեք մեր գրասենյակներն ու դաշնակցությունը ինչ դերակատարություն ու ներկայություն ունի, բայց սա հայկական, համահայկական ցուցական ակցիաներ են լինելու, փորձելու ենք մոբիլիզացնել Եվրոպայի 50 քաղաքներում մեր հայրենակիցներին, որպեսզի իրենց բողոքի ձայնը բարձրացնեն Բաքվի բանտերում գտնվող
մեր Արցախի ռազմական ղեկավարության նկատմամբ տեղի ունեցող այդ գործողությունը։ Շատերը գնահատում են, ասում են բավականին ուշացած էր սա, այսինքն ինչ կասեք։ Տեսեք, հիմա եթե զուտ այդ բողոքի ակցիաների ցույց, որպես դրա մասին է խոսքը, որ նկատի ունեն ուշացածեր, հիմա կարող դրանով ոչ մենք սահմանափակվում ենք, ոչ էլ սա վերջինն է լինելու կամ առաջինն ու վերջինն է լինելու, բայց դրանից զատ այլ գործողություններ ու այլ բազմաթիվ քայլեր են ձեռնարկվել ու ձեռնարկվում, որոնք շատ դեպքերում նաև այդ հրապարակային չեն եղել կամ չեն կարողացել անհրաժեշտ մակարդակով հրապարակայնացնել, որպեսզի հանրությունը, հասարակությունը տեղեկացված լինի։ Այնպես չի, որ մենք ձեռքներս ծալած նստած ենք կամ հանգիստ ենք, կամ մեզ դա մեր համար նորմալ է։ Հիմա նորակարգի առաջ քաշել սահմանադրական փոփոխություն փոթրե։ Դե, սահմանական փոփոխություն ու ուղղակի մատնանշումը այդ մարդը ինչի մասին է խոսքը, իրանք հիմնական սահմանական փոփոխությունների մասին Հայաստանում տեղի ունեցող սահմանադրության փոփոխությունների մասին, ոչ թե սահմանադրական, խոսել են երկու մարդ՝ Ալիևը և Նիկոլը։ Երկուսն էլ մոտավորապես նույն միտքն են արտահայտում, և երկուսի միտքն էլ նրա մասին է, որ մեր սահմանադրության հիմքում Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի պաշտպանությունն է, Հայաստանի, Արցախի երկու մեր ժողովրդների միավորումն է, բացի այդ մենք որպես առաջին հանրապետության իրավահաջորդ ենք համարվում, ինչպես նաև սահմանադրության մեջ ամրագրված է, որ մենք պետք է հետամուտ լինենք 15 թվականին Արևմտյան Հայաստանում տեղի ունեցած մեր ցեղասպանության ժառանգների, իրավունքների պաշտպանությանը և Թուրքիայի նկատմամբ մեր պահանջների հետևողական ներկայացման ու այդ հատուցման հասնելու գործընթացը, դա սահմանադրությամբ ամրագրված է։ Հիմա Ալիևը նպատակ ունի, որպեսզի մենք հրաժարվենք իրավական առումով, որպես պետություն ու սահմանադրորեն այդ իրավունքներից ու այդ նպատակներից, այդ նպատակը նաև Ալիևի հետ կիսում է Նիկոլ Փաշինյանը, ով ևս դրա մասին խոսում է։ Մեզանից ոչ միայն խլում են մեր այսօրվան ու ոչ միայն մեզանից խլում են մեր ներկան, այլ մեզանից նաև ուզում են խլեն մեր ապագան, մեր ոչ միայն մեր իրավունքները, այլ մեր ապագա սերունդների իրավունքները։ Եթե մենք այնքան թույլ էինք կամ ի վիճակի չէինք կամ չկարողացանք բազմաթիվ օբյեկտիվ ու սուբյեկտիվ պատճառներով պահել ու տեր կանգնել նրան, ու դեռ չենք կարողանում տեր կանգնել այդ ամեն ինչին, ու մեր ազգային արժանապատվությունը, ինքնասիրությունը ոնց որ պետք է այդ ձևով պահենք ու Թուրքին իր տեղը ցույց տանք, դա չի նշանակում, որ մեր երեխաները կամ մեզանից հետո եկող սերունդները կամ առնվազն մեզ պատմության ինչ-որ շրջափուլում այդ հնարավորությունը չի տրվելու, մենք չենք ունենալու։ Մեզ ուզում են նույնիսկ այդ հնարավորությունը օգտագործելու իրավունքից իրավաբանորեն ու բոլոր առումներով զրկեն։ Այսօր դա է տեղի ունենում։ Նիկոլն ու Ալիևը համատեղ կոմբինացիայով փորձում են մեզ զրկել բոլոր հնարավորություններից, նույնիսկ ապագայում ու հետագայում ցանկացած պայքարի ծիլ տալու հնարավորությունից։ Սա է տեղի ունենում, հասարակությունն էլ պետք է հասկանա։ Հայաստանում բազմաթիվ քաղաքացիներ կան, ովքեր Արևմտյան Հայաստանում մեր զոհերի ժառանգներ են, ես ինքս ևս մուշից եմ, մշեցու թոռեմ, ու ուզում են այն ինչ որ տեղի ունեցել իմ ընտանիքի, իմ գերդաստանի նկատմամբ այնպես անեմ, որ ես մոռանամ դրա մասին, բացի այն մոռանալը նաև մոռանամ դրա հատուցման մասին։ Այստեղ բազմաթիվ քաղաքացիներ ու հայրենակիցներ կան, որ պետք է մտածեն, թե ինչ որ տեղի ունեցել Արևմտյան Հայաստանում, ինչ որ տեղի ունեցել Արցախում, ինչ որ տեղի անում հենց այս պահին Հայաստանի Հանրապետության սահմանների շուրջ, ու փորձում են մեզ զրկել, պայքարելու, դիմադրելու, մեր արժանապատվությունը պահելու իրավունքից ու հնարավորությունից, նույնիսկ այդ ուղղությամբ մտածելու իրավունքից, եթե մեր ժողովուրդը պետք է սա հանդուրժի, ընդունի, կուլտա, հանձնվի, բնականաբար մեր ապագան շատ մշուշոտ ու վատ է, չնայած ես չեմ կարծում, որ այդպես կլինի, ես հավատում եմ
մեր ժողովրդին, ես հավատում եմ մեզ, ես հավատում եմ, որ մենք կարողանալու ենք այս ընթացքը շրջել հակառակ ուղղությամբ, եւ այն ինչ որ մեր նկատմամբ տեղի ունենում իրականացվում է, մենք դրան նույնական պատասխան ու նույնական հարված ենք տալու. Ոչ մի բան, ոչինչ երբեք ոչ մոռացվելու է, ոչ էլ հանդուրժվելու է. Թող Ալիևը այդքան հանգիստ լինի, արքային լինի, դե որովհետև Նիկոլի Ալիևի համար մենք ռևանշիստներ ենք, նրանք համատեղ ուժերով, համատեղ ջանքերով, ցավոք սրտի նաև Հայաստանում բազմաթիվ մեր եղբայրների ու քույրերի աջակցությամբ, ովքեր թյուրիմացության ու մոլորության մեջ են ու չեն գիտակցում, թե ուր են տանում այս պետությունն ու ընդհանրապես մեր ճակատագիրը, կարողանում են իրենց գործը հաջողացնել. Բայց սա երկար չի տևի, այս ամեն ինչին շոր ունի սկիզբ, նաև ունի ավարտ. Այդ ավարտը շատ ցավոտ է լինելու թե Նիկոլի համար, թե նրան սատարող թուրք-ադրբեջանական տանդեմի համար։ Եվ ձեր կոչը, ինչու պիտի այդ օրը գան անպայման։ Այդ օրը կարևոր է, որ մեր հայրենակիցները լինեն այդ տեղերում, իրենց Եվրոպայի այդ քաղաքներում, որտեղ որտեղ է ունենալու այդ ցույցերը, կամ հարակից քաղաքներից կամ բնակավայրերից կոնկրետ այդ ցուցական գործողություններ տեղի ունեցող վայրերում հավաքվեն, որպեսզի աշխարհը, Եվրոպան տեսնի, որ մենք լուրջ ենք, մենք չենք հանդուրժում այն ինչ որ տեղի է ունենում մեր նկատմամբ, այս նվաստացումն ու այս բռնի զենքի ուժով սպառնալիքի տակ մեր նկատմամբ տեղի ունեցող գործողությունները այսպես երկար չեն կարող շարունակվել ու բոլորը իմանան ու աշխարհը, միջազգային հանրությունը դրա մասին պատշաճորեն իրազեկվի, տեղեկացվի, հնարավորության դեպքում եւ միջազգային որոշակի ճնշման գործիքներ կիրառվի, օգտագործվի Ադրբեջանի դեմ, որպեսզի կարողանանք մեր գերիներին, ռազմագերիներին մեկ վայրկյան շուտ վերադարձնել հայրենիք։ Շնորհակալ եմ։ Ես նույնպես շնորհակալ եմ։